Ըստեղության ջրերի որակը բավականին բարձր է, բայց վերջին տարիներին նկատվում է որակի հանքում և դա պայմանավորված է վատ կառավարմամբ։ Եթե դեռևս 10 տարի առաջ ռիսկային և վատ որակի ջրերը կազմում էին մոտավորապես 15-17 մինչև 20%-ը, 17 թվականին արդեն հատեց 30%-ի սահմանագիծ, այսինքն 1/3-ը ջրերի մեր մոտ արդեն ռիսկային են որակի առումով և ուրեմն կամ վատ որակի են։ Հիմնական ճնշման գործոնները ջրերի որակի վրա դա ուրեմն հանքարդյունաբերությունն է, կոմունալ կենցաղային կեղտաջրերն են և աղբոտում է, այս երեք հիմնական գործոններն են, իհարկե կան նաև այլ տիպի գործոններ, բայց եթե ընդհանրացնենք, հիմնական պատճառը վատ կառավարումն է որակի առումով։ Ուրեմն քանակի հետ կապված, նույնպես վատ կառավարման պայմանավորված, ընդ որում այդ վատ կառավարման մեջ մասնակցություն ունի և բնակչությունը, և տեղական իշխանությունները, և պատասխանատուները, և բարձր իշխանությունները, այսինքն դա համակարգային բնույթ է կրում, և քանակի առումով վատ կառավարումը բերում է նրան, որ լիուլի ըստ էության մեզ բավարարող մեր ջրային պաշարները իրականում գործնականում չեն բավարարում, որովհետև մինչև 80% ուրեմն կորուստներ կան, առանձին տեղերում մինչև 85%, միջինը 70%-ի չափով կորուստներ են, թե ոռոգման համակարգում, թե խմելու ջրի համակարգում։ Դե պատկերացրեք, ասենք Երևանի համար 70 միլիոն խորանարդ մետրին մոտ ջուր է մատակարարվում բնակչությանը, քաղաքի տարեկան կտրվածքով, բայց ջրառը մոտ 400 միլիոն է կազմում, այսինքն 300 միլիոն խորանարդ մետրից ավելը կորում է պարզապես, և սա ենթակառուցվածքների վատ վիճակի և նորից ասեմ վատ կառավարման հետևանք է։ Հիմնական պրոբլեմները գետային արդեն ասեցի որակի հետ կապված, կարևորագույն երկու առանձնահատուկ հարց ունենք՝ Արարատյան դաշտի ստորերկրյա ջրային պաշարները և Սևանա լիճը։ Երկուսն էլ էլի փայլուն օրինակ են, երկու խնդիրներն է, թե ինչպես կարելի է վատ կառավարումով բնության տվածը դարձնել պրոբլեմ երկրի համար, ստեղծել լարվածություն։ Արարատյան դաշտում հորերից այնքան ջուր վերցրեցին, դեղ վերականգնվող պաշարը տարեկան, որը կարելի է վերցնել միլիարդ խորանարդ մետրին մոտ է, մինչև 1,850,000,000-ի հասավ տարեկան, և ջրի մագաշտակը սկսեց իջնել, վերին հորիզոն շրջաններում արդեն ընդհանուր մինչև ատոմակայանի գոտում ջրի մագաշտակը ստորերկրյա ջրերի իջել է, և անընդհատ պետք է ներքևի հատվածից ջուր վերցվի, դա իր հետ բերել է այլ տիպի խնդիրներ, հողի որակի փոփոխություն, կլիմայի փոփոխություն և այլն։ Հիմա կառավարությունը փորձում է ինչ-որ քայլեր ձեռնարկել, որպեսզի սահմանափակեն ստորերկրյա ջրառ Արարատյան դաշտից, տեսնենք ինչ կստացվի։ Մյուս կարևորագույն խնդիրը Սևանա լիճն է, ուրեմն նախնական 30-ական թվականներին, 1930-ական թվականներին 58.5 միլիարդ խորանարդ մետր ծավալ է ունեցել Սևանա լիճը, և ծովի մագաշտակից մոտ 1,916 մետր բարձրություն։ Ներկայումս, նու գիտեք այդ պատմությունը, իջեցրեցին, հետո 60-ական, 70-ական թվականներին որոշում կայացվեց Արփա-Սևան թունելի կառուցումը, որը միլիարդավոր դոլարներ արժեր, և ըստ էության 80-ական թվականներից լճի մագաշտակի իջեցումը կանգնեցվեց։ Հետո անկախության պատերազմի առաջի տարիներին նորից ստիպված եղան դիմել Սևանին, ինչև է, 2001 թվականին արդեն լճի մագաշտակը իջավ կրիտիկականի, 9,896 մետրի մոտ էր արդեն, իսկ համարյա 20 մետր էր իջել նախնական մագաշտակը, 19.5,
Եվ ուրեմն օրենքներ ընդունվեցին, գրաֆիկ, որով պետք է Սևանալիջից ջրառը սահմանափակվեր եւ Սևանալիջի մագարտակը պետք է անշեղորեն բարձրանար։ Մինչեւ 2010 թվականը հաջողությամբ իրականացվեց այդ ծրագիրը եւ լճի մագարտակը 3 մետրից ավել բարձրացավ արդեն 2010 թվականին, սակայն տարօրինակ կերպով 11 թվականից մինչեւ հիմա այս 6-7 տարին ըստ էության լճի մագարտակի բարձրացումը կանգ է առել։ Ամենը մի քանի տասնյակ սանտիմետրով է բարձրացել։ 2012, 14 եւ 17 թվականներին հավելյալ ջրառ է իրականացվել Սևանա լճից, օրենքով նախատեսվածի համեմատ, եւ 3 անգամն էլ կառավարությունը մտել է ազգային ժողով, ազգային ժողովը ընդունել է օրենքի փոփոխություններ Սևանա լճի հետ կապված եւ թույլատրել է հավելյալ ջրառ։ 3 դեպքում էլ հայտարարվել է, որ բալանսը, ջրի բալանսը դրական կլինի, բայց 3 դեպքում էլ բացասական է եղել ջրի բալանսը։ Վերջին 17 թվականին, երբ որ ընդունվեց որոշումը, 5-րդ հավելվածում օրենքի 3-րդ գլխում հստակ գրված է, որ հավելյալ ջրառից հետո անգամ 10 սանտիմետրով Սևանի մագարտակը ավելի բարձր կլինի, քան այդ պահին է, սակայն 3-ից 4 սանտիմետրով ցածր է։ Այսինքն պատկերացրել եք ինչ անհեթեթ իրավիճակ է։ Ջրպետկոմը, գյուղնախարարությունը մտնում են կառավարություն, կառավարությունը ազգային ժողով որոշում են ընդունում ու ստացվում է օրենքի խախտում, ու սրա համար ոչ մեկը պատասխան չի տալիս։ Իսկ լճի վիճակը այսօր կրիտիկական է։ Լճում այս պահին այնպիսի պրոցեսներ են ընթանում, որ կարող է եւ անդարձելի փոփոխություններ տեղի ունենան։ Մասնավորապես շատ բարձր է ամոնիումի կոնցենտրացիան լճում, փոխվել է ֆոսֆորի ազոտի բալանսը լճում, ձուկ չկա, մակրոֆիտ չկա, եւ այս պայմաններում լճի մագարտակի չբարձրացնելը, այսպես ասեմ, մագարտակի բարձրացման սահմանափակումը կարող է բերել լճում շատ արագ կատաստրոֆիկ փոփոխությունների, անհավասարակշիռ վիճակում է լճը։ Բոլորին թվում է, թե դա կարող է տեղի ունենալ շատ-շատ երկար տարիների, տասնամյակների, հարյուրամյակների ընթացքում, այդպես չի։ 70-ական թվականներին ընդամենը 4 տարում Սևանա լճում տեղի ունեցավ, ըստ էության կարելի ասել, տեխնացին կատաստրոֆ, երբ որ լուծված թթվածնի կոնցենտրացիան ընդամենը 4 տարում 5.5 միլիգրամ լիտրից, որը էլի մի քիչ ցածր է, բայց ինչ որ տեղ տանելի էր, իջավ միանգամից 0.2-0.3-ի, ընդամենը 4-ից 5 տարում դա տեղի ունեցավ։ Եվ մինչև հիմա դա չի վերականգնվում, մինչև այսօր չի վերականգնվել։ Այսինքն այդ պրոցեսները կարող են տեղի ունենալ շատ արագ։ Եվ տարօրինակ կերպով ակադեմիայի Սևանի հանձնաժողովը տալիս է դրական եզրակացություն 3 դեպքում էլ, թվում էր, թե գիտական հանձնաժողով է ակադեմիային կից, դրանից ավելին էլ չի կարող լինել հիմնավորում, բայց պարզվում է, որ 3 դեպքում էլ բացասական է եղել բալանսը։ Եվ տարօրինակ ձևով ոչ մեկը դրա համար պատասխան չի տալիս։ Ավելին, 17 թվականին ջրի բալանսը եղավ բացասական 3-ից 4 սանտիմետր հունվարի 1-ի դրությամբ, 18 թվականի հունվարի 1-ի դրությամբ արդեն ցածր էր։ Տարեկան հաշվետվության մեջ բնապահպանության նախարարը չի անդրադառնում իրական խնդիրներին, այլ անդրադառնում է Սևանին հետևյալ մոտավորապես ձևակերպումներով, որ այս տարի մենք արձանագրել ենք նվաճում, խոսքը 17 թվականի մասին է, թափանցելիությունը ջրի բարձրացել է մինչև 13 մետր։ Ուրեմն սա շատ տարօրինակ հայտարարություն է, որովհետև ջրի թափանցելիությունը որոշելու համար կա պետության կողմից նշանակված պատասխանատու իրավասու մարմին, դա հիդրոմետ ծառայությունն է, որի տվյալներով 11 թվականին լճի թափանցելիությունը եղել է 15 մետր, 12 թվականին 17.5 մետր, այսինքն ըստ էության սկսել է իջնել, քանի որ ջրի մագարտակի բարձրացումը կանգնեցրել են,
Սկսել է թափանցելությունը նորից իջնել, այսինքն որակի ցուցանիշ է դա, եւ ցույց է տալիս, որ վատանում է որակը լճի։ Նախարարին ինչ որ մասնագետներ, ինչ որ չինովնիկներ ինֆորմացիա են հրամցնում, թե մենք նվաճում ենք արձանագրել, դա բացահայտ խաբերություն է։ Եվ սրա համար էլ ոչ մեկը պատասխան չի տալիս։ Գնացեք Գավառագետի հունը նայեք, այդ ամբողջը լցնում է Սևանա լիճը։ Նայեք Վանաձորից մինչև Սահման Դեբեդ գետը։ Նայեք Երևանյան լճի մոտ, որ Հրազդանը պետք է լցվի այդ Երևանյան լիճը։ Նայեք ինչ է կատարվում։ Ամերիկյան դեսպանատուն չհասած։ Ամբողջը այսպես պլաստիկ շշերով փակած է, ոչինչ չի երևում։ Այդ ում հայտնի չի, որ աղբը ուղղակի լցնում են գետերը։ Մաքրման կայաններ չկան, նույնիսկ մեխանիկական մաքրման կայանները շատ տեղերում չկան, եղած տեղերում էլ այդպես էֆեկտիվ չեն աշխատում, բայց այն, որ մենք բնակչությունը աղտոտում են, դա ակնհայտ է։ Կապանի մեջ գնացեք, նայեք, հենց Կապան քաղաքի մեջ ամբողջ գետի հունը, թե Ողջի, թե Վաճագանի կերտի մեջ կորած է, կենցաղային աղբի մեջ կորած է։